Բարև ձեզի, բարով տեսանք։ Էս անգամ անունդ ի՞նչ ա, լավ։ Եղիշ։ Ես երկու հարցով եմ դիմել ձեզ։ Էն քո հարցով մի բան եղավ, թե չէ։ Դատարանում է, վերաքննիչ դատարանում է, հողերի վիճակը, վիճակի մնում է, խայտառակ վիճակ է։ Ես այդ մասին չեմ խոսում, պարոն վարչապետ։ Կնամ երկու հարցով դիմել։ Հա, իհարկե։ Կարևոր պետական։ Առաջ հերթին, այս գաստրալյոնների դեմը մենք չենք կրնա առնել։ Ինչ գաստրալյոն։ Թռածները ներտම් փող են շինեմ, կան ինձի ղեկավարեն, հա? Ես այստեղ արուն թափեմ, քարը քարին տնեմ, տառապիմ աշխատեմ, իրանք այդան փող շինեն, կան այստեղ Բայց մի րոպե, նախ ղեկավարեն, չղեկավարեն, դուք պետք է որոշեք։ Ես, չէ, օրենք չկա, որ իրանք իրավունք չունին 4 տարի եղնին, 5 տարի Հայաստանի Օրենքը քաղաքացի կամ ես իմ ինչ որ օրենքի մեջ մտնին, իրանք ես չեմ ուզում իրանք այդպես են, ամեն հասնող Մի րոպե, ինչի մասին ա խոսքը։ Տաշիրի Սամոյի։ Դե ինքը չի կարա թեկնածու լինի ընդհանրապես։ Դե ես ես մամ արգելք դրեք մեկեն, ես վիրավորված եմ ինձ։ Արգելք դրած ա, չի կարա, էլ ինչ արգելք դնենք։ Մյուսը, լավ, շնորհակալություն, մյուսը։